Շնորհակալություն, պարոն Միումյան։ Ես ուշադրի լսում եմ, նաև նախագիծն եմ կարդացել հիմնավորումները ու չեմ կարողանում հասկանալ, թե այս նեղ մաջալին ինչ իմաստ ունի նման թանկացումների բերել, թե դիզվարելիքի, թե ընդհանրապես վարելիքի հետ կապված, թե նաև տեղական արտադրություններին մեծ հարված է հասցվելու, կապված օրինակ ուղի, կոնյակ, առանց այդ էլ մենք գիտենք, որ ԵՏՄ-ին անդամակցելուց հետո բավականին էժան գներով Հայաստան է ներմուծվում ռուսական ուղին, որի արդյունքում նաև մենք այստեղ տեղական արտադրողը լուրջ խնդիրներ ունի։ Հիմա տեղական արտադրողի ակցիզն էլ թանկացնում ենք, ես ոնց հալինելու, այսինքն մենք ինչ-որ վերլուծություններ ունենք, պարոն Միումյան, ինչ ազդեցություն կունենա տեղական շուկայի վրա, օրինակ, տեղական արտադրողները հնարավոր է, որ մարդկանց ազատեն աշխատանքից, փակեն իրենց արտադրությունները, դիզվարելիքի թանկացումը, բենզինի, ինչ ազդեցություն կունենա, այսինքն դա այն դոմինո էֆեկտը ունենալու է, թե ոչ, դուք ասում եք 6 դրամ, բայց հնարավոր է, որ մի 10-15 դրամ, 20 դրամ թանկանա, գային 5-ին, որը որ կար մինչև ձեր ասած ԵՏՄ-ի անդամակցությունը, եւ դա իր ազդեցությունը կունենա բոլոր ապրանքատեսակների վրա, որովհետեւ հիմա դիզվարելիք բենզին է ծախսվում, որ ապրանքները Ռուսաստանի Դաշնությունից չգիտեմ որտեղից բերվեն, թանկացավ ամեն ինչ թանկանալու է, հանրային տրանսպորտը կարող է թանկանալ, այնց հետարքի է ազդեցությունը այս օրենքի ընդունման գնահատված է, թե ոչ, ինչ թանկացումներ ենք մենք ունենալ, դուք ասում եք հավանական է, որ չթանկանա այլ բենզինը, եթե 6 դրամ ակցիզային հարկ է թանկանում, ոնց է հավանական, որ չթանկանա, կամ նույն օհու, կոնյակի, գինու հետ կապված, կամ ծխախոտի տեղական արտադրողի հետ կապված, ստեղ մտահոգությունը ոչ թե նա, որ առողջությանը վնասակար բաների համար մենք դեմ ենք, որ թանկանա, այլ ես մտածում եմ, որ մենք հնարավոր է աշխատատեղեր կորցնենք։ Շնորհակալություն պարոն Մարության, նախ ժամանակի հետ կապված ես նշեմ, որ այս նախագիծը նախատեսում է, որ ուժի մեջ է մտնելու 2016 թվականի հունվարի 1-ից, այսինքն 6 ամիս հետո է ուժի մեջ մտնելու նախագիծը, սա զուտ ժամանակի հայտ կիրառության դնելու տեսանկյունից, ինչ վերաբերվում է դուք ձեր հարցադրման մեջ նշեցիք կոնյակի մասին, ես ուզում եմ մեկ անգամ ևս հստատեցնել, որ այստեղ կոնյակի մասին խոսք չի գնում, պարոն Մարության, այստեղ խոսք է գնում միայն օղու մասին, այսինքն այնպեսի արտադրանքներ ոչ գինի, ոչ կոնյակ, այսինքն այն ոլորտները, որոնք որ մեր տնտեսության համար դիտակա ոլորտներ են համարվում, այստեղ որևէ առնչություն այս նախագիծը գինու կոնյակի արտադրանքի վրա չունի, խոսքը վերաբերվում է օղուն և ծխախոտի արտադրանքին, ինչ վերաբերվում է տեղական արտադրողի գործունեությունը վնասելու հետ կապված հարցադրմանը։ Տեսեք, օղու արտադրանքի մասով մենք ունենք և տեղական արտադրություն, և ունենք ներմուծում։ Իհարկե մենք բավականին խորը վերլուծություն կատարել ենք այս իմաստով ազդեցությունների գնահատման տեսանկյունից։ Օղու արտադրանքի համար մենք ունենք ակցիզային հարկի արժեքային դրույքաչափ և ունենք նվազագույն չափ։ Որպեսզի մենք պաշտպանենք տեղական արտադրողին, մեր առաջարկը վերաբերում է ոչ միայն նվազագույն չափը բարձրացնելուն, այլ նաև արժեքային չափը բարձրացնելուն, և ինչով է դա պայմանավորված։ Դա պայմանավորված այն հանգամանքով, որ ներմուծվող օղին ի տարբերություն արտադրվող օղու ավելի թանկ է։ Եթե մենք միայն բարձրացնեինք սպեցիֆիկ դրույքաչափը, ապա այո, ձեր ասած մտավախությունը տեղի կարող է ունենալ։ Երբ որ մենք բարձրացնում ենք միաժամանակ և արժեքային և սպեցիֆիկ դրույքաչափը, բնականաբար ակցիզային հարկը բարձրացնելով հանդես մենք տեղական արտադրողին ներմուծման համար դնում ենք ավելի շահեկան վիճակում։ Սա է ամբողջ գաղափարը։ Այդ վերլուծությունը այդ թվում նաև խորը տնտեսագիտական առաջարկի և պահանջարկի տեսանկյունից, առազգականության տեսանկյունից, ինչպիսի ազդեցություն է թողնում շուկայի վրա, ինչպիսի ազդեցություն է թողնում տեղական արտադրողի վրա, բավականին մանրամաս են կատարված են, եթե կարիք լինի ես դարձուշ կներկայացնեմ, և այս առումով մենք ընդհանրապես որևէ մտահոգություն չունենք օղու մասով, մենք կարող ենք վնասել մեր տեղական արտադրությունը և հանգեցնել աշխատատեղերի նվազման։ Արձագանքի համար Էդմոն Մարիկյան։ Շնորհակալություն, պարոն Միումյան, մի քանի նկատառում։ Նախ 16 թվականի հունվարի 1-ից ուժի մեջ մտնելը դա ինչ-որ սփոփանք չէ, որովհետև ամեն դեպքում չէր էլ կարող ավելի շուտ մտնել, որովհետև նոր հարկային բեր է։ Երկրորդը, ինձ հետաքրքրում է, թե բյուջեի ակնկալիքը որքան է այս օրենսդրության ընդունման արդյունքում, և մյուսը, տեղական արտադրողների հետ ես խոսել եմ, թե Վանաձորում, թե այստեղ, մարդիկ ուղղակի սարսափած են։ Ես չգիտեմ դուք ինչ եք վերլուծել, որ չի ազդելու, նրանք առանց այդ էլ ասում են 50%-ով շրջանառություն են կել է։ Ու Ռուսաստանի արտահանման հետ կապված խնդիրներ, Ռուսաստանում օղու սպիրտային արտադրության գները նվազագույն սահմանելու հետ կապված, բազմաթիվ այս խնդիրներն ունեն մեր տեղական արտադրողները, հիմա էլ ես նեղ մաջալին բերում ենք, ասում ենք թանկացնում ենք ակցիզային հարկը ու սա լուրջ խնդիր է, այսինքն եթե դուք հաշվել եք, որ որևէ ազդեցություն չի ունենա, բայց ինչ են մարդիկ տենց վախեցած, բա ի՞նչն է պատճառը, որ այդքան անհանգստանում են, ասում են աշխատատեղերը կկրճատվեն և այլն և այլն։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։
Նախ բյուջետային եկամուտների ազդեցության տեսանկյունից նշեմ, որ բյուջետային եկամուտների ազդեցությունը գնահատվում է 9 միլիարդ, դա ներառված է նաև ազդեցության գնահատականում, ողու մասով հնարավոր սպառման ազդեցությունը, քչատման ազդեցությունը կազմում է 21%-ային կետ, հնարավոր, վատագույն դեպքում, վատագույն սցենարի դեպքում, ամբողջ շուկայի քչատման ազդեցությունն է սա, համաձայն մեր կողմից կատարված հաշվարկների, 21%-ային կետով կարող է դա տեղի ունենալ, բայց նորից եմ կրկնում, յուրաքանչյուր դեպքում, եթե մենք խոսում ենք դրույքաչափի բարձրացման մասին, արտադրողներ մուծող հարաբերակցության մեջ, անգամ դրույքաչափի բարձրացումը, անգամ սպառման 2% հնարավոր, տեսականորեն հնարավոր նվազեցում ենթադրելով հանդես, ինքը այնուամենայնիվ իօգուտ արտադրողի է։ Ակնհայտ է չէ, որ այո, տեղի է ունեցել ենթադրենք ալկոհոլային խմիչքների կամ ցխախոտի արտադրանքի սպառման ծավալների նվազում։ Հիմա լավ է դա, թե վատ։ Եթե նայում ենք առողջապահական տեսանկյունից, լավ է։ Եթե նայում ենք արտադրողի տեսանկյունից, վատ է, բայց այս նախաձեռնության արդյունքում տեղի է ունենում ավելի շատ իոքուտ պահանջարկի նվազումը տեղի է ունենում իհաշիվ ներմուծման, քան արտադրության։ Այսինքն, նորից եմ ուզում շեշտեմ, որ եթե մենք խոսում ենք արժեքային դրույքաչափերի մասին, ներմուծող արտադրանքը շատ ավելի թանկ է, քան արտադրվողը։ Սպառման կրճատման բեռը ավելի շատ ընկնում է ներմուծող արտադրանքի սպառման վրա, քան արտադրվող արտադրանքի սպառման վրա։ Հաշվարկները մանրամասն կան, ես ձեզ կարող եմ ներկայացնել։ Հարցի համար Արտվիկ Մինասյան, համեցեք, պարոն Մինասյան։